Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի փետրվարի 18-ի հերթական նիստի աշխատանքները, մինչ օրակարգին անդրադառնալը ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի տնտեսությունը ետճգնաժամային վերականգնման առաջին նշաններն է ցուցադրում եւ փետրվար ամսվա առաջին 15 օրերի տվյալներով հանրապետությունում հսկիչ դրամարկային կտրոններով եւ հաշվարկային փաստաթղթերով արձանագրվել է 604,000 գործարքով ավելի, քան նախորդ տարվա փետրվարի առաջին 15 օրերին, իսկ դրամաշրջանառությունը նախորդ տարվա փետրվարի առաջին 15 օրերի համեմատ աճել է 12%-ով կամ շուրջ 31.4 միլիարդ դրամով, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ նախորդ տարվա փետրվարի առաջին 15 օրը դեռևս կոവിഡ്ի ազդեցությունները չկային, որովհետև դեռ Հայաստանում կորոնավիրուսի դեպք մենք չէինք արձանագրել, իսկ 2020 թվականի փետրվարը շատ լուրջ աճ արձանագրեց 2019 թվականի նկատմամբ, հարկ է արձանագրել, որ էականորեն աճել են նաև արտահանման եւ ներմուծման ծավալները փետրվարի առաջին 15 օրվա ընթացքում, իհարկե էլի ասում եմ, որ այստեղից հետևությունն այն է, որ տնտեսությունը կարծես թե մտնում է վերականգնման փուլ եւ իհարկե սա շատ կարեւոր նորություն է։ Պարոն Հովհաննիսյան, հավելյալ տեղեկություններ ունեք հայտնելու այս թեմայի վերաբերյալ։ Պարոն վարչապետ, կուզեի ավելացնել, ինչպես նշեցիք, դրամաշրջանառության մասով գրանցված 31 միլիարդ աճը հիմնականում վերաբերում է 3 ոլորտի, դա սպառման ծավալներն են ավելացել, այսինքն սպառման ոլորտին, մանրածախ սպառման, արտադրության եւ ծառայությունների մատուցման։ Իսկ արձանագրված թվով 604,000 գործարքները ավել հավասարապես վերաբերում են ներկայացված ոլորտներին նույն համամասնությամբ եւ հետաքրքիր է այստեղ այն է, որ աճել են եւ մեծածախ եւ մանրածախ ոլորտի, այսինքն 80%-ը վերաբերում են ՀԴՄ կտրոններով իրացման շրջանառությանը եւ իսկ 20%-ը հաշվարկային փաստաթղթերով իրացման շրջանառությանը։ 604,000 գործարքներից 483,000-ը նույն համամասնությամբ վերաբերում է ՀԴՄ կտրոններին, իսկ ավելի քան 120,000-ը արդեն հաշվարկային փաստաթղթերին։ Շատ լավ, ըստ էության մեր մեծագույն խնդիրներից մեկը սպառման ծավալների էական անկումներ եւ սրանով մենք կարող ենք հույս ունենալ, որ սպառման ծավալները կվերականգնվեն, ինչը զարգացման կարևոր նախադրյալ է, համեցեք պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, իհարկե շատ լավ նորություն է, բայց պետքա ուշադիր լինենք տենդենսի նկատմամբ, որովհետև գիտենք, որ շատ տիպի սպառումներ, օրինակ հարսանիքներ, միջոցառումներ եւ այլն հետաձգված են եղել եւ հիմա, այսպես ասած, կուտակված պարտքերն են մարվում եւ պետքա ուշադիր լինենք եւ դեռևս չթույլատնենք այն աջակցությունը, որը մենք հատկացնում ենք տնտեսությանը, մինչեւ որ համոզված լինենք, որ արդեն ստաբիլ կայուն վիճակում են գտնվում։ Դե մենք նույնիսկ ստաբիլ կայուն վիճակում չենք դադարեցնում տնտեսությանը աջակցել, այնպես որ եւ իհարկե միշտ ուշադիր ենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այժմ անցնենք օրակարգին, օրակարգի վերաբերյալ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ դիտու, համեցեք պարոն ջան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, 9-րդ հարցով ներկայացված նախագիծը չզեկուցվող ընթացակարգով է ենթադրվում վերաբերմունքի արժանանալ, չեմ առաջարկում դարձնել զեկուցող, խոսքը վերաբերում է Դիլիջանի միջազգային դպրոցի հարկային մաքսային արտոնությունների տրամադրման հետ կապված
օրենքի գործողության ընթացքում ցակած խնդիրների կարգավորմանը, բացի այդ նաև ընթացքում շրջանառվել է եւ արդեն ունենք փոխհամաձայնեցված տարբերակ ներառել նաև օրենքում մեր ԵԱՏՄ պայմանագրից բխող պարտավորությունների կատարման դրույթը, դրանով պայմանավորված պետք է խնդրեմ, որպեսզի հավանություն տրվի հաշվի առնելով այդ հանգամանքը, որը շրջանառված է եւ ուղղակի խմբագրական փոփոխության անհրաժեշտություն ունի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, այլ չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողք չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը։ Դեմ չկա, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 25 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22:15-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու եւ գնման գործընթաց կազմակերպելու մասին հարցը զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, այս որոշմամբ մենք մոտ 954 միլիոն դրամ ուղղում ենք մեր նախկինում կայացրած մի շարք որոշումներով ստանձնած պարտավորությունների կատարմանը, որից 99 միլիոն դրամը ուղղվելու է անցած տարի աշնանացան ցորենի սուբսիդավորման հատկացված ծրագրի ներքո ցակած պարտավորությունների մի մասի կատարմանը, 32.5 միլիոն դրամը հատկացվելու է տուրիստական ոլորտում ընդգրկված տրանսպորտային ընկերությունների 25-րդ միջոցառումով հատկացված 25-րդ միջոցառման ապահովման համար, 165 միլիոն դրամը պետք է հատկացվի կոնյակի սպիրտի արտահանման турքի փոխհատուցմանը 2020 թվականին առաջացած պարտավորությունների կատարմանը, այստեղ մենք արդեն փոխհատուցել ենք 274 միլիոն դրամ եւ եւս 165 միլիոն փոխհատուցելու ենք անցած տարվա պարտավորությունները, մոտավորապես 4.4 միլիոն լիտր կոնյակի արտահանման խթանման ուղղված ծրագիր էր անցած տարվանը, 114 միլիոն դրամ կուղղվի պատերազմական գործողությունների ընթացքում մարդկանց եւ զինծառայողների հետ կապված խնդիրների բավարարմանը եւ 543 միլիոն դրամ էլ կուղղվի կորոնավիրուսով հիվանդ մարդկանց բուժումը, խնամքը եւ սնունդը ապահովելուն, սա դեկտեմբեր, հունվար եւ փետրվար ամիսների պարտավորությունների կատարման ապահովման համար է։ Պարոն Քերոբյան, այսինքն ձեր ասածից ճիշտ հասկացանք, որ կոնյակի սպիրտի արտահանման այդ ծավալները տեղի են ունեցել եւ մենք արդեն այդ турքի փոխհատուցումն ենք իրականացնում։ Այո, սա անցած տարվա արտահանման турքի փոխհատուցումն է։ Այս տարվա համար 900 միլիոն դրամ ենք հատկացրել արդեն կարելի ասել, որը 9 միլիոն լիտր կոնյակի սպիրտի արտահանման խթանման ուղղված ծրագիր է։ Սա շատ կարևոր ծրագիր եմ համարում, որը նաև ունի շղթայական էֆեկտ մինչև խաղողագործություն եւ գյուղատնտեսության զարգացում։ Այսինքն ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ ծրագիրը մեր առաջ դրած նպատակադրումը խնդիրը լուծում է։ Դե Պարոն վարչապետ, նկատել եք, որ արդեն 2 տարի է խաղողագործները ճանապարհներ չեն փակում, խաղող չեն թափում եւ Բայց ճանապարհներ փակողները խաղողագործ չեն։ Այնուհանդերձ հաշվի առնելով անցած տարվա խիստ ծանր վիճակը կոնյակի եւ գինու արտահանման հարցում, հա, գիտենք, որ այդ երկու կատեգորիաներում ունենք էական անկում, կոնյակի սպիրտի այս ծրագիրը հույժ կարևոր է եղել, որպեսզի մենք կարողանանք մթերման ամբողջականությունը ապահովել եւ չթողնել, որպեսզի մեր գյուղատնտես գործընկերները լուրջ խնդիրների առաջ կանգնեն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, համեցեք։ Արչեփետ մեծ պատկերի մեջ մի բան ավելացնեմ, պարոն Քերոբյանի ասացին, դուք հիշում եք անցած տարվա մթերման գործընթացը։
Իրականության մեջ սա այս գործիքների շղթայի մի բաղադրիչ է, որովհետև անցած տարի, երբ որ մենք մթերման գործընթացում խրախուսողական էլի գործիքներ էինք մշակել եւ մասնավորապես սուբսիդավորման գործիք թողարկեցինք, խաղ մթերողների հիմնական խնդիրը կայանում էր նրանում, որ իրենք ընդհուպ մինչև տառայի բացակայության խնդրեմ ունեին, որովհետև իրացումը նվազել էր եւ ըստ այդմ խաղողի մթերման պարագայում հետագա իրացման խնդիրը բարձրացվում էր որպես հիմնական խնդրեմ եւ սա հավելյալ գործիքներ, որպեսզի ամբողջ շղթան աշխատի եւ կարծում եմ, որ աշխատեց, որովհետեւ նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այն ծանր ժամանակաշրջանում խաղողի մթերման հետ կապված խնդիրը լուծվեց նաեւ այս գործիքով։ Շատ լավ, համեցեք պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, սա իհարկե կարևոր որոշում էր, որը կայացվել է ճգնաժամային տարում, եւ ուզում եմ նաեւ նշել, որ այս գործընթացում նաեւ շատ կարևոր է, որ խաղողի մթերումների եւ խաղողի այգիների իրական պատկերը մենք սկսենք ստանալ Հայաստանում, որպեսզի նաեւ հստակ լինի այն ծավալները, որոնք որ մթերվում են մեր երկրում, եւ կարծում եմ այս գործիքով նաեւ, որը որ խթանում ենք տնտեսվարողներին, նաեւ եւս մեկ այլ բան ենք ասում իրենց, որ այնուամենայնիվ այս գործընթացը պետք է լինի մաքսիմալ թափանցիկ եւ խաղողի իրական ծավալների հետ կապված մեր բոլոր մտահոգությունները պետք է փարատված լինեն։ Շատ լավ, իսկ երեք մենք այցի ժամանակ նաեւ հականատես եղանք, երբ որ մարդիկ գառնանացանի հետ կապված խնդիրներ են առաջադրում, մենք գառնանացանը աջակցող ծրագրերը սկսել ենք արդեն թե ոչ։ Կանդրադառնամ թե պարոն Ավինյանի, թե ձեր հարցին, խնդիրը իսկապես լուրջ է, մի շարք մեծ խնդիրներ են առաջացել մթերումը վերահսկելու կամ հետևելու մթերման գործընթացին եւ կարծում եմ որ մենք արդեն պետք է թվային մեթոդների կիրառմամբ լուծենք այդ հարցը, որպեսզի շատ աշխատուց չներգրավենք խաղողի մթերման գործընթացը մոնիտորինգ անելու հարցում։ Գիտեք, որ 3 մարզում արդեն ավարտված են խաղողի տնկարկների քարտեզագրման գործընթացը եւ այս տարի նախատեսում ենք եւ մյուս 2 մարզերում եւս ավարտել դա, որի արդյունքում մենք ունենանք ամբողջական պատկեր խաղողի այգիների մասով եւ բջջային հավելվածի միջոցով կարողանանք արդեն փակել են շղթան, որի միջոցով կարողանանք վերահսկել խաղողի մթերումը ամբողջությամբ։ Ինչ վերաբերում է գառնանացան ցորենին, ապա այո, մենք անցած շաբաթ ընդունեցինք գառնանացան ցորենի գառնանացանի հացահատիկեղենի եւ երկարամյա մշակաբույսերի սերմնացուների փոխհատուցման ծրագիրը, համաձայն որի սահմանամերձ համայնքներում 70 եւ մյուս համայնքներում 50%-ով կփոխհատուցվի գառնանացան հացահատիկեղենի եւ երկարամյա մշակաբույսերի սերմերի գումարները, որը գյուղացիները կծախսեն գնելու համար։ Շատ լավ։ Այլ հարցեր, համեցեք։ Շնորհակալություն, ավելի շատ հարց չի, այլ առաջարկ կա, պարոն Քերոբյան, եթե դեմ չեք, պարոն վարչապետ, աշխատակազմի հետ խմբագրական բնույթի բանկը ենթադրում եմ ժամանակային առումով զուտ ներառված չի, բովանդակային առումով որևէ բան մտահոգության առարկա չունենք։ Շատ լավ, այլ հարցեր, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, նշեցիք, որ 3 մարզերի խաղողների այդ մակերեսները արդեն իսկ ավարտված են քարտեզագրման, եթե հնարավոր է, մենք ունենք կենտրոնացված բազա քարտեզագրական տվյալների, խնդրեմ այդ տվյալները եւս փոխանցեք կադաստրի կոմիտեին կենտրոնացված վարելու համար։ Շատ լավ։ Արձագանքում եք։ Ըստ այդմ, եթե այլ հարցեր չկա, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 30-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի
մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում եւ լրացում կատարելու մասին հարցը զեկուցող քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Ղուլարյան։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք միջև որոշման նախագծի զեկուցելը կարճ ներկայացնել շուրնոխում կատարվող աշխատանքների ընթացքի մասին։ Դեռևս հունվարի կեսերին ձեր հանձնարարականի համաձայն, պարոն վարչապետ, անմիջապես մեկնել ենք Սյունիքի մարզ եւ տեղում մարզպետի եւ ձեր խորհրդականի ուղեկցությամբ այցելել ենք Շուռնուղ բնակավայր, հանդիպել գյուղապետին, տեղում ծանոթացել խնդիրներին եւ կատարել նոր կառուցվող բնակելի թաղամասի հողատարածքի ընտրության, որից հետո կադաստրի կոմիտեի գործընկերների աջակցությամբ կատարվել է տեղամասի հանույթ եւ մեր մասնագետները սկսել են իրականացնել նոր թաղամասի հատակացման աշխատանքները։ Հունվարի 29-ին արդեն փոխվարչապետ պարոն Ավինյանի գլխավորությամբ Կապանում կայացել է ձեր որոշմամբ ստեղծված Սյունիքի հարցերով զբաղվող միջգերատեսչական աշխատանքային խմբի ընդլայնված խորհրդակցություն, որտեղ եւ որոշվել են մի շարք անհետաձգելի քայլեր, որոնք հետևողականորեն այսօր իրականացվում են։ Ընթացիկ ամսվա սկզբից սահմանված ժամկետում մեկնարկել են նշահարման եւ նոր թաղամասի ճանապարհային ցանցի հողային աշխատանքները, առաջիկայում շատ արագ պետք է սկսվեն նաեւ 13 բնակելի տների տեղակապման եւ շինարարական աշխատանքները։ Յուրաքանչյուր բնակելի տան հետ միասին զուգահեռ կիրականացվեն անասնագոմների եւ ցանկապատերի կառուցման աշխատանքները։ Աշխատանքները կազմակերպված են այնպիսի հաշվարկով, որ մինչև տարեվերջ ավարտենք բնակելի տների կառուցման եւ բնակեցման գործընթացները։ Ընդհանուր առմամբ ամբողջ ծրագիրը նախատեսվում է ավարտել մինչև 3 տարվա ընթացքում, առաջին փուլում նախատեսված է կառուցել 13 տուն եւ ճանապարհը առանց ասֆալտապատման, դա 2021 թվականի ընթացքում, երկրորդ փուլով բոլոր ենթակառուցվածքները 2022 թվականի ընթացքում եւ երրորդ փուլով մտածում ենք, որ կարող է նաեւ անհրաժեշտություն լինի, պարոն վարչապետ, հասարակական եւ արտադրական, գյուղարտադրական նշանակության որոշ կառույցների եւ շենքերի շինարարության հարցեր առաջ քաշվեն, դրանք կլինեն 22 եւ 23 թվականների ընթացքում։ Առաջին երկու փուլերի գնահատականը ընդհանուր առմամբ նախնական հաշվարկներով կկազմի մոտ 700 միլիոն դրամ։ Ներկայացվող որոշման նախագծի համաձայն նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կառավարության պահոստային ֆոնդից քաղաքաշինության կոմիտեին 2021 թվականին հատկացնել 470 միլիոն 200 հազար դրամ Սյունիքի մարզի Գորիսի համայնքի սահմանամերձ Շուռնուղ բնակավայրում բնակելի թաղամասի կառուցման նպատակով, այդ թվում նախագծանախաշվային փաստաթղթերի ներառյալ փորձաքննությունը 17 միլիոն դրամ, ճանապարհների շինարարության համար 120 միլիոն դրամ, բնակելի տների շինարարության համար 325 միլիոն դրամ, տեխնիկական հսկողության ծառայության համար 5 եւ 8 միլիոն դրամ եւ հեղինակային հսկողության ծառայության համար 24 միլիոն դրամ։ Աշխատանքները պետք է կազմակերպվեն այն սկզբունքով, որ տների կառուցման աշխատանքներն ավարտենք մինչև տարեվերջ եւ հնարավորինս մաքսիմում ներգրավենք մարզի եւ տարածաշրջանի բոլոր շինարարական եւ վերահսկող կազմակերպությունների ուժերը։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հիմա այս որոշման իրականացմամբ Շուռնուղի բնակարանային հարցը լուծում ենք ամբողջությամբ, այո։ Այո, բնակելի տների կառուցման եւ անասնագոմերի նաեւ նախագծվում ներառված է ամառային խոհանոցի եւ ցանկապատերի
շինարարության հարցը, պարոն վարչապետ։ Շատ լավ, ես հիշեցնեմ հարգելի գործընկերներ, որ Սյունիքի հարցերով զբաղվող աշխատանքային խումբ ենք ստեղծել եւ աշխատանքային խումբը ղեկավարում է իմ խորհրդական Ռոբերտ Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, ինչ կարող եք պատմել աշխատանքային խմբի գործունեության մասին, աշխատում է, արդյոք մենք դիրապետում ենք խնդիրների ամբողջ ծավալին եւ արդյոք լուծումների բանաձևերը գտել ենք։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, վաղը տեղի կունենա արդեն երրորդ միջգերատեսչական խմբի, աշխատանքային խմբի նիստը Սյունիքի մարզում, ինչպես եւ հանձնարարել եք պարոն վարչապետ, աշխատանքային խմբի նիստերը անց են կացվում Սյունիքի մարզում, յուրաքանչյուր հերթական նիստ տեղի է ունենում Սյունիքի մարզի մեկ այլ բնակավայրում։ Այս պահի դրությամբ պարոն վարչապետ, բնականաբար բնակչության հիմնական հուզող հարցը դա անվտանգության միջավայրի ապահովումն է, որի հետ կապված զինված ուժերի գլխավոր շտաբը, պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը աշխատում են եւ իրենք առանձին զեկուցում են ձեզ, ինչպես նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության հետ համատեղ քննարկում ենք Սյունիքի մարզի բնակավայրերում քաղաքապաշտպանության հենակետերի տեղադրման հետ կապված խնդիրները եւ Գորիս-Սիսիան ճանապարհահատվածի խնդիրը, որը ձմռան ամիսներին հաճախակի տեղի է ունենում ճանապարհների փակման հետ կապված։ Շուրնուղ բնակավայրում, ինչպես եւ պարոն Ղուլարյանը նշեց, իրենց տները կորցրած ընտանիքների համար կառուցվում է նոր թաղամաս, միևնույն ժամանակ իրենք պետության կողմից աջակցություն կստանան մինչ իրենց բնակարանների կառուցումը։ Հիմնական խնդիրը ունենք գյուղատնտեսության եւ անասնապահության հետ կապված, որովհետեւ ինչպես տեղյակ եք, մարդիկ հիմնականում իրենց գյուղատնտեսական աշխատանքները եւ անասնապահական աշխատանքները իրականացնում էին ավելի լայն տարածությունների վրա, որի հնարավորությունը այսօր չունեն, հատկապես մեծ խնդիր է առաջանում Որոտան բնակավայրում, որի վարչական տարածքը շատ փոքր է եւ այս ուղղությամբ, այս ոլորտների ուղղությամբ էկոնոմիկայի նախարարության հետ ակտիվ աշխատում ենք եւ շատ շուտով կունենանք վերջնական արդեն լուծումներ, որոնք կապված կլինեն թե ջերմոցային տնտեսությունների, ինտենսիվ գյուղատնտեսության, խելացի անասնագոմերի եւ այդ համատեքստում շրջակա միջավայրի նախարարության հետ նույնպես ակտիվ աշխատում ենք։ Ձեր թույլտվությամբ, պարոն վարչապետ, մեր հաջորդ նիստում արդեն մենք կունենանք վերջնական որոշումներ եւ ավելի մանրամասն կներկայացնեմ ձեզ։ Շատ լավ, այսինքն այդ ըստ էության քննարկող որոշումն էլ աշխատանքային խմբի գործունեության արդյունք կարելի է համարել եւ շատ կարեւոր է, որ աշխատանքային խմբի գործունեության արդյունքում մենք անընդհատ ունենանք այսպիսի կոնկրետ որոշումներ, որոնց իրագործումը տեսանելի կլինի, շոշափելի կլինի եւ մարդկանց կյանքում կփոխի շատ կոնկրետ իրավիճակ եւ իհարկե մարդիկ Սյունիքի մարզի մեր հայրենակիցները կզգան, որ կառավարությունը կանգնած է իրենց կողքին եւ քանի որ մենք նաեւ նախորդ տարի Տավուշի մարզում ենք իրականացրել նմանատիպ ծրագրեր, ուզում եմ իմանալ այնտեղ ծրագրերի իրականացումը ինչ ընթացք ստացավ, ինչ ավարտ ունեցավ։ Պարոն վարչապետ, այգեպարում ամբողջովին ավարտական փուլում են արդեն, վերջնական աշխատանքներն են մնացել, Չինարիում այն մեկ տունը, որը կառուցում էինք, այդ տունն էլ ավարտական փուլում է եւ եղանակային պայմաններով պայմանավորված դեռ ավարտին չի ասել, բայց շատ մոտ ապագայում կավարտվի, այնտեղ կարծում եմ շատ հաջողվել է, որը Սյունիքի մարզում նույնությամբ փորձում ենք կիրառել, այդ հաջողված փորձը Ես տարեսկզբից ձեր հանձնարարականով արդեն Սյունիքի մարզում եմ եւ հիմնական ժամանակահատված այնտեղ եմ անցկացնում, շփվում բնակիչների հետ, իրականում սյունեցիները բնակչությունը որևէ խնդիր չունի այն առումով, որ Սյունիքի բնակավայրերը կզարգանան, այստեղ պետք է ուղղակի շատ ավելի արագ կազմակերպենք մեր աշխատանքները, ամենակարևորը, որը մոռացած է զեկուցել, պարոն վարչապետ, վերաբերում է ականազերծման աշխատանքներին, պայմանավորված գյուղատնտեսական
աշխատանքների մեկնարկմանը Գարնանային մենք արդեն սկսել ենք ականազերծման աշխատանքներ իրականացնել Սյունիքի մարզի հնարավոր բոլոր վայրերում, որտեղ կարող են լինել չպայթած վտանգավոր իրեր եւ ականներ, այսքան։ Այգեպարում այդ աշխատանքները տանիքների, փողոցների ամբողջությամբ ավարտվել են, թե շարունակվում են։ Ավարտվել են, այնտեղ մնացել են ջրահեռացման փոքրիկ համակարգերի տեղադրում եւ ամբողջությամբ ավարտվել են փողոցները, եթե հիշում եք, փողոցը պետք է նաեւ արտաքին տեսքը թարմացվեր, դա վերջնական փուլում է, պարոն Վարչապետ։ Իսկ ներքին կարմիր աղբյուրի այդ պուրակի կառուցման աշխատանքները ինչ ընթացք ստացան, այդ անշարժ գույքի ձեռքբերման օտարման հարցերը լուծվեցին, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, թույլ տվեք նաև այգեպարի մասին լրացնել, որ այնտեղ առաջին փորձն է արվել եւ ապաստարանը արդեն հավարտական փուլում է, երկաթբետոնյա նոր կառուցող բոլոր նորմերին համապատասխան ավարտական փուլում է, այնտեղ մի փոքր խնդիր ունեցանք, շինարարը հիվանդացավ, հետո մահացավ, հիմա նոր աշխատանքները պետք է վերսկսվեն, ավարտում ենք արդեն ներքին կարմիր աղբյուրում որոշակի խնդիրներ առաջացան գույքի գրանցման հետ եւ մինչ օրս հնարավոր չի եղել այդ գույքերը գրանցել համայնքի հաշվեկշռում, որպեսզի մենք կարողանանք այն աշխատանքները սկսել այնտեղ։ Բայց ինչի հնարավոր չի եղել։ Սեփականատերերի հետ կապված խնդիրներ են, դատական պրոցեսներ են, պարոն Վարչապետ։ Ինչ պրոցեսներ են։ Սեփականատերերի հետ կապված այնտեղ ժառանգության ճանաչման խնդիրներ կան։ Հա, բայց մի րոպե ի վերջո լուծվելու է այդ հարցը, թե չէ։ Ինչպես։ Լուծվելու է այդ հարցը, թե չէ։ Այո, անպայման։ Բայց այսքան ժամանակ այդ դեպքում ինչի չի լուծվել։ Դա մեր դաշտում չի։ Բան դաշտում է։ Մարզը եւ համայնքը պետք է լուծեին այդ հարցերը։ Բայց գնացել ենք մարդկանց խոստացել ենք ֆինանսավորումը տվել ենք նախագիծը հաստատել ենք տեղում նայել ենք համաձայնությունները ձեռք ենք բերել պարզվում է միջև մի չի արված։ Այնտեղ հողային աշխատանքները սկսել են եւ կանգնել են։ Այսինքն քանդման աշխատանքները նաեւ մաքրել ենք, բայց այդ ձևակերպումը տենց էլ ձգվում է։ Ինչն է պատճառը, պարոն Պապիկյան, տեղը։ Պարոն Վարչապետ, հետամուտ կլինեմ կճշտեմ։ Բայց դեռ չի մի, ասենք մենք երբ էր որ մենք գնացել ենք օգոստոս ամիսն ա եղել, սեպտեմբեր ամիսն ա եղել, գնացել նայել ենք, ասել ենք, խոսել ենք մարդկանց հետ, հիմա պարզվում է միջև հիմա գրանցման հարց կա։ Պարոն Վարչապետ, կպարզեն կզեկուցեմ, ում դաշտում է, Չէ, պետք չի պարզել զեկուցել, պետք է գնալ եւ լուծել հարցը, զեկուցել, որ արված է ամեն ինչ։ Եթե մեր անելիքն է կանենք կզեկուցեմ։ Շատ լավ։ Դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Ստեղ էլ չպարզվի, որ այդ հետո մի քանի ամիս հետո այսօր ասում ենք գումարը հատկացնում ենք, շինարարությունը սկսում ենք, հետո պարզվի, որ այնտեղ մի հողամասի մեջ 15 քառակուսի մետրի հետ կապված բանավեճ կա եւ մի տարի այդ պրոյեկտը հետաձգվում է։ Թույլ տակ, պարոն Վարչապետ, որպեսզի նման խնդիրներից ձերբազատված լինենք, մենք միանգամից ասել ենք, որ տեխնիկան մտնի եւ աշխատանքները սկսվել են արդեն։ Բա կարմիր աղբյուրում ինչի՞ չեք ասում տեխնիկան մտնի։ Դե երևի պետքա նույն ձևով այնտեղ ասենք, չեմ տեղյակ չեմ եղել։ Բայց այդ տան տերը տան տիրոջը չեն գտնում, ճիշտ է, տենց խնդրեմ կար մեկ բանում ներքին կարմիր աղբյուրում։ Փոքր հողակտորներ, մեկ տունը, որը պետք է այնտեղ կառուցվեր եւ աշխատանքները սկսեցինք, նույնպես ժառանգության հարց կար եւ զուգահեռ, երբ որ այցելություն իրականացրեցիք դուք, այնտեղ առաջարկվեց երկրորդ տունը, որը նույնպես մենք գումար հայթայթվեց եւ գնվեց եւ իրականությունը այն է, որ այդ ձևակերպումները պետք է արվեր, որ ամբողջական թափով հնարավոր լիներ սկսել աշխատանքները։ Չեմ հասկանում, անկեղծ եմ ասում։
Լավ։ Այսինքն գումարը տրված է, տունը գնված է, պայմանավորվածությունը ձեռք բերված է, նախագիծը հաստատված է, շինարարը կա, գյուղացիք ուզում են, որ պուրակը, ամեն ինչ կա, բայց գործը չի գնացել առաջ։ Ինչ որ մեկը ինչ որ բան չի գրանցել։ Քննարկում ենք հարց համար 31-ը։ Արցախի հանրապետության հաշվառված եւ կամ փաստացի բնակված քաղաքացիներին 4 ամիս ժամկետով ամսական դրամական օգնություն տրամադրելու կարգը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, մինչ հարցի զեկուցումը թույլ տվեք ներկայացնել միջայժմ Արցախայությանը տրամադրված սոցիալական աջակցության ծրագրերի ընդհանուր պատկերը։ Մասնավորապես կառավարության տարբեր որոշումներով մինչև 20 միջոցառում մենք ունենք հաստատած, որոնց մի մասը ամբողջությամբ կատարված է, մի մասը դեռ ընթացքի մեջ է։ Ընդհանուր առմամբ այդ բոլոր միջոցառումների շրջանակներում ուղիղ ֆինանսավորվել է 21.5 միլիարդ դրամ, իսկ այդքան գումար արդեն փաստացի տրամադրվել է Արցախահայությանը։ Արկա ծրագրերի շրջանակներում, որոնք դեռևս ընթացքի մեջ են եւ առաջիկա օրերին կավարտվեն, մինչև 3 միլիարդ դրամի լրացուցիչ բյուջե ունենք, որը շարունակելու են ստանալ, այսինքն ընդհանուր առմամբ արկա ծրագրերով մոտ 25 միլիարդի ֆինանսավորում արդեն ունենք եւ այն ծրագիրը, որը արդեն հաստատել ենք եւ այսօր կներկայացնեմ դրա կարգը, դրա շրջանակներում նախատեսվում է ընդհանուր բյուջեն 4 ամսվա համար աջակցության մոտավորապես 30 միլիարդի, այսինքն ընդհանուր առմամբ այս պահին կառավարության կողմից հաստատված որոշումների շրջանակներում Արցախայության տրամադրված աջակցության ընդհանուր բյուջեն հասնում է մոտավորապես 55 միլիարդ դրամի։ Բացի սրանից նաև Արցախի մեր գործընկերների հետ համատեղ կան մի շարք միջոցառումներ, որոնք իրականացվում են Արցախի կառավարության կողմից եւ մոտավորապես այդքան հատկացումներ նաև Արցախի հանրապետության կառավարության կողմից իրենց կողմից իրականացվող ծրագրերի շրջանակներում կլինի, մասնավորապես 2021 թվականի ընթացքում Արցախում փոխհատուցվելու է կոմունալ վճարների ծախսերը որոշակի սահմանների շրջանակներում գազի, էլեկտրաէներգիայի եւ կապի գծով 6 ամիս հիմնական բիզնեսի մասով հիմնական ճյուղերում փոխհատուցվելու է եկամտային հարկը ամբողջությամբ բիզնեսի համար, սա նաև բիզնեսի խրախուսման է ուղղված, ֆիզիկական անձանց հիպոթեկային սպառողական վարկերի մասնակի փոխհատուցումը իրականացվելու Արցախի կառավարության կողմից որոշակի գումարի շրջանակներում, նաև վերջերս Արցախի կառավարության խորհրդարանի կողմից ընդունված նաև հարկային համակարգի որոշ փոփոխություններ, որոնք նույնպես էական ազդեցություն կունենան նաև բիզնեսի խթանմանը, մասնավորապես եկամտային հարկը սահմանվել է 15%, շահութ հարկը բազմաթիվ ճյուղերում դարձել է 0, փոքր բիզնեսը այնտեղ հաստատագրված վճարով էր աշխատում, այդ մասով հաստատագրված վճարը դուրս է եկել։ Մեր միջոցառումներով մոտ 100,000 քաղաքացի օգտվել էր առաջին միջոցառումից, որով տրամադրվում էր 68,000 դրամ օգնություն եւ դրանից բացի տեղահանված անձանց, որոնց թիվը կազմում է մոտավորապես 35,000 քաղաքացի, յուրաքանչյուր անձի, այդ թվում անչափահաս երեխաների տրամադրվել է 300,000 դրամ աջակցություն, այդ աջակցությունից 30,000 հոգի արդեն ստացել է, մինչև 7,000 հոգի կստանա այդ աջակցությունը, այս մասով մենք ունենք նաև որոշակի խնդիր, որ Արցախի մեր մի քանի հազար հայրենակիցներ, ովքեր փաստացի ապրել են Արցախում, սակայն գրանցված չեն եղել այդ տարածքներում, գրանցված են եղել Հայաստանում կամ օրինակ Ստեփանակերտում, այդ խնդիրը նույնպես կարգավորված է եւ հիմք ընդունելով միայն նրանց փաստացի բնակության վայրը նույնպես դարձել են այս աջակցության շահառու։ Գործող հարցը, որ զեկուցեմ, վերաբերվում է 4 ամիս ժամկետով ամսական դրամական օգնություն տրամադրելու կարգին, որոշումը արդեն կայացվել է, մասնավորապես Արցախի հանրապետության բոլոր քաղաքացիներին բացառությամբ 18-ից 63 տարեկան տղամարդկանց, ովքեր չունեն հաշմանդամության խումբ, տրամադրվում է յուրաքանչյուր ամիս միանվագ աջակցություն 68,000 դրամի չափով 4 ամիս ժամկետով։ Աջակցության տրամադրումը համաձայն կարգի բաժանված է երկու մասի, կենսաթոշակառու 63 տարեկանից բարձր կենսաթոշակառուներ եւ հաշմանդամություն ունեցող անձինք աջակցությունից օգտվելու համար դիմում գրելու անհրաժեշտություն չեն ունենա, նրանք իրենց աջակցությունը կստանան Արցախի սոցիալնախարարության կողմից տրամադրվող կենսաթոշակների հետ համատեղ, այսինքն process-ը նախկին միջոցառումների համեմատ էականորեն պարզեցված է, մյուս քաղաքացիները սկսած արդեն փետրվարի 25-ից հնարավորություն կունենան էլեկտրոնային կարգով դիմում ներկայացնել եւ արդեն մարտի 15-ից սկսած յուրաքանչյուր ամիս այս աջակցությունը կստանան, ի տարբերություն նախորդ միջոցառման
Մենք այստեղ նաև վճարումները այս անգամ իրականացնելու ենք բանկային քարտերի փոխանցման միջոցով, որպեսզի յուրաքանչյուր ամիս դիմում գրելու եւ հայ փոստից ստանալու խնդիր չունենան, այսինքն այս անգամ մեկ անգամ դիմում որ կգրեն 4 ամիս արդեն առանց որևիցե լրացուցիչ դիմումի աջակցությունը կփոխանցվի։ Ավելի պատկերավոր նկարագրենք այս աջակցության չափը, թե Արցախի միջին վիճակագրական ընտանիքը վերցնենք մոտ 5 հոգանոց, նաև հաշվի առնելով կենսաթոշակը մոտ 320,000 դրամ աջակցություն է տրամադրվում արցախցի ընտանիքին եւ եթե դրան գումարենք նաեւ այն միջոցառումները, որ Արցախի մեր գործընկերները իրականացնում են կոմունալների վարկերի փոխհատուցում, նաեւ կա արագ արձագանքման կարիքների գնահատման հնարավորություն այն քաղաքացիները, որոնք ունեն օրինակ սննդի կամ հիգիենայի կամ կենցաղային պարագաների կարիք, Արցախում կա նախարարությունում գործող պահես, նաև վերջերս համատեղ գործարկել ենք էլեկտրոնային հարթակ կարիքների գնահատման, եթե մարդիկ հրատապ ինչ-որ արագ խնդրի կարիք են ունենում, արագ արձագանքում ենք եւ նաև այդ խնդիրները կարգավորվում են։ Այսքանը։ Շնորհակալ եմ շատ, պարոն Առաքելյան, փաստորեն Արցախի աջակցության փաթեթը մեր կառավարության կողմից այս պայդրությամբ 55 միլիարդ դրամ է։ Ավել համեցեք։ Պարոն վարչապետ, համաձայն ձեր ճանապարհային քարտեզի 2-րդ, 3-րդ, 4-րդ եւ 6-րդ կետերի անցած տարվա դեկտեմբերի ընթացքում Արցախի կառավարության միջոցով օժանդակության 4 ծրագիր է իրականացվել, որի համար մենք փաստացի ծախսել ենք 6 միլիարդ դրամ դեկտեմբեր ամսվա ընթացքում։ Ընդհանուր թվով 14 միջոցառում նույն կետերի համապատասխան, որոնց մի մասը պարոն Առաքելյանը ներկայացրեց, իրականացվել եւ իրականացվում են հիմա, որոնց ինդիկատիվ բյուջեն կազմելու է 55 միլիարդ դրամ, որոնք կառուցվածքի իմաստով 3 գլոբալ խումբ ունեն իրենց մեջ։ Արցախի մեր հայրենակիցների խնդիրների լուծումն է, ընթացիկ եւ հրատապ ֆունդամենտալ խնդիրներին հեսա կանրադառնամ։ Մեր զինծառայողների ընտանիքներին եւ վիրավոր զինծառայողներին օժանդակելու խնդիր միջոցառումներն են, որոնք երկու մասից են բաղկացած։ Ֆունդամենտալ իմաստով միջոցառումները իրականացվում են հիմնադրամի կողմից, այդ թվում մեր համաֆինանսավորմամբ որոշ չափով, բայց մենք առանցին նաեւ նույն շահառու խմբերի համար իրականացնում ենք միջոցառումներ եւ չմոռանանք ուսման վարձը, որի համար կրթության նախարարությունը հատկացրեց բյուջե եւ առաջի կիսամյակի ուսման վարձի 100%-անոց հատուցման միջոցառումն է, այսինքն 6 միլիարդ գումարած 55 միլիարդ ինդիկատիվ եւ աշխատանքային խմբում մենք այս հարցերը քննարկում ենք ձեր կողմից, ձեր որոշմամբ ստեղծված եւ հիմա ունենք արդեն ըստ էության ընթացիկ եւ հրատապ խնդիրները այս միջոցառումների ծածկույթով լուծված կարող ենք համարել որոշակի իմաստով, բայց մենք հիմա արդեն պետք է սկսենք քննարկումները տներով ապահովելու խնդրի լուծման ձևաչափերը մշակելով եւ ինչ որ բայ կներկայացնենք երևի եւ հետեւաբար այս պահին որ կարող ենք 61 միլիարդ 61 միլիարդի փաթեթով մենք Արցախին աջակցության ծրագրերը արդեն ընդունվածների փաթեթն է այդքան, այո։ Պարոն վարչապետ, 6 միլիարդը փաստացի ծախսվել է իրականացված ավարտված ծրագրեր են, պարոն Առաքելյանի կողմից 21 միլիարդը արդեն ուտիլիզացված մասն է, ծախսված մասն է, եւ այսօրվա այս մեծ միջոցառման կարգը, որ հաստատում ենք, ենթադրում է 4 ամսվա ընթացքում եւս 30 միլիարդի ծախս։ Շնորհակալ եմ շատ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ մենք ճանապարհային քարտեզի շրջանակներում արդեն 18 աջակցության միջոցառում ենք ընդունել, բայց պետք է նաև արձանագրել, որ այդ 18 աջակցության միջոցառումների իրականացման տեմպերի մեջ որոշակի խնդիրներ ունենք, մասնավորապես վիրավորված զինծառայողների աջակցության ծրագիրը ոնց որ թե անհրաժեշտ տեմպով առաջ չի գնում, ուզում եմ հիշեցնել նաև, որ անհետ կորած եւ գերեվարված մեր հայրենակիցների ընտանիքներին աջակցության ծրագիրը ըստ էության դեռևս ինչքան ես շփումներից հասկանում եմ դեռևս չի ամբողջացել, այսինքն կան շահառուներ, որոնց գումարը դեռևս չի հասել։
ճիշտ է մեծամասնությանը հասել է պարոն Գրիգորյան, բայց կան շահառուներ, որոնց դեռևս այդ գումարը չի հասել եւ պետք է արդեն ավելի ինտենսիվ զբաղվել, որ այս խնդիրը լուծվի։ Հաջորդ հարցը, որի հետ առնչվում ենք եւ վերջին անգամ նաեւ այսօր եմ այդ թեմայի հետ առնչվել, այնտեղ կարգերի մեջ պետք է փոփոխություններ մտցնել, որ เป զի այդ աջակցությունը ավելի արդյունավետ տեղ հասնի եւ կարծում եմ կառավարության որոշումներում որոշակի կարգավորումներ պետք է իրականացնել բաշխման առումով, որ เป զի ավելի ճշգրիտ հասցեատերերին հասնի եւ այդտեղ կարևոր թերություն եմ համարում են, որ երեխաները ոնց որ թե որպես շահառու չեն հաշվառվում եւ դա գործնականում որոշակի հարցեր է առաջացնում։ Ես հանձնարարել եմ արդեն, որ այդտեղ որոշակի ուսումնասիրություն անենք եւ ըստ ամենայնի որոշակի ճշգրտումների կարիք կա։ Այնպես որ ես կարծում եմ նաև նույնիսկ այն ծրագրերը, որոնք արդեն իրականացվում են, պետքա այդ ծրագրերը մի հատ էլ նայել գործնականում ինչ խնդիրներ, ինչ բողոքներ են առաջացնում շահառուների շրջանում, որ เป զի մենք կարողանանք այդ հարցը լուծել։ Ամենաբանը, որովհետև շատ կարևոր բան եք ասում, պարոն վարչապետ, այդ բողոքները մենք էլ ենք ստանում։ Ընդ որում մեր հայրենակիցները, որոնք մասնակցում են այդ նիստերին, մենք բարբերաբար փորձում ենք հրավիրել, լսել նաև իրենց եւ այո կան բողոքներ, բայց տեսեք խնդիրը ինչու՞մ է։ Այն հրատապությունը, որը մենք այն արագությունը, որ մենք պարտավոր էինք ապահովել նախորդ ժամանակաշրջանում եւ նույնականացման գործառույթները ավտոմատացված կերպով կոնֆլիկտի մեջ են։ Այո, ճիշտ է, երեխաների խնդիրը կա, հյուրընկալության ծրագրով երեխաների խնդիրը կա եւ այլ, բայց եթե մենք մենք պետք է բարելավենք այս միջոցառումները, որպեսզի շահառուն ավելի ճիշտ նույնականացվի եւ կարիքը ավելի ճիշտ նույնականացվի։ Ինչի մենք դա չարեցինք մինչեւ այսօր, որովհետեւ դրա դիմաց սկսվելու են բողոքներ օբյեկտիվ, որ շատ դանդաղ ընթացքը եւ շատ դժվար է ստանալ օժանդակության գումարները, որովհետև ինչքան մենք շատ նույնականացնենք կարիքը եւ շահառուին, այդքան գործընթացը սկսում է բարդանալ եւ ավտոմատացված ռեժիմը սկսում է ավելի նվազել։ Այդ իմաստով ես կարծում եմ մենք ճիշտ ենք արել, որ սկզբնական փուլում ավելի ընդհանրական բնույթի միջոցառումներ ենք իրականացրել, որպեսզի արագությունը ապահովենք, բայց հիմա յուրաքանչյուր հաջորդ միջոցառման մեջ շահառուի եւ շահառուի կարիքը ձեր ասածի պես ավելի ճշգրիտ կնույնականացվի, որպեսզի ավելի հասցեական լինի օժանդակությունը։ Բայց ցուցակների հետ կապված մենք դեռ այսօր էլ խնդրեմ ունենք, բայց կարծում եմ, որ մոտ ժամանակներում այդ խնդիրները կսպառվի, երբ որ վերջնական ցուցակներ ունենանք շահառուների, միջոցառումները շատ ավելի հասցեական եւ նույնականացված շահառուներով կլինեն։ Նկատի ունեմ ամենօրյա այդ, այսպես ասած, լավարկման թեմայի վրա պետք է աշխատել, որպեսզի մաքսիմալ ճշգրիտ լինի։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ես կրկին ուզում եմ անդրադառնալ գարնան աշխատանքների մեկնարկի սեզոնին։ Մենք վերջին խորհրդակցության ժամանակ քննարկում ունեցել ենք այդ թեմայով կրկին եւ կարծես թե կանխատեսումները մեզ թույլ են տալիս նաեւ ասել, որ ջրային ռեսուրսների առումով եղանակային պայմանները գոնե այս պայդրությամբ բարենպաստ են եւ ջրային ռեսուրսների կուտակման խնդիր կարծես թե չենք ունենա, բայց պարոն Պապիկյան եւ պարոն Քերոբյան մենք խոսել ենք, որ ջրային ռեսուրսների ճիշտ արդյունավետ բաշխվածության հետ կապված պետք է շատ լուրջ աշխատենք, որպեսզի այո, պարոն Քերոբյան, խաղաղագործները դուք մթերման սեզոնին եք նկատի ունենում, բայց շատ հաճախ լինում է, որ ոչ միայն խաղաղագործները, այլև գյուղատնտեսության ամենատարբեր ոլորտի ներկայացուցիչները ստիպված են լինում ճանապարհ փակել ռոռոկման պրոբլեմների հետ կապված, մասնավորապես ընդ որում հետաքրքիր բան կա նաև ռոռոկման սեզոնի մեկնարկի հետ կապված են երբեմն հակասություններ եւ հակադրություններ առաջանում, այնպես որ պետք է հույս ունենալ, որ այս տարի մենք կկարողանանք ամեն ինչ անել, որպեսզի ոչ խաղաղագործները, ոչ լոլիկագործները, ոչ այգեգործները
ստիպված չլինեն իրենց ձայնը լսելի դարձնելու համար ճանապարհներ փակել, ակցիաներ անել, չնայած ակցիաների իրավունքը որևէ մեկը չի վիճարկում, բայց այդ մարդիկ իրենց աշխատանքից են կտրվում ի վերջո, եւ այստեղ շատ կարեւոր է էլի 3 Արագածոտնի մարզում մի քանի տեղ, երբ որ կանգառ ունեցանք, մարդիկ մեր ուշադրությունը հրավիրում են դրա վրա, ասում են երբեմն տպավորություն է, որ մենք մայիսին ենք հիշում, որ մարտին գյուղատնտեսական աշխատանքները սկսել են, ընդ որում մարզեր կան, որ ավելի շուտ են սկսում եղանակային պայմաններից էլ, եւ ես հույս ունեմ, որ պարոն Պապիկյան եւ պարոն Քերոբյան այս հարցը մշտապես կլինի ուշադրության կենտրոնում։ Այսինքն, այստեղ լսելիության խնդիրն է եւ մարզպետարանների, համայնքապետարանների հետ պետք է շատ սերտ աշխատել, որպեսզի մենք խնդիրները իմանանք նախապես եւ դրանց չծագելու ուղղությամբ աշխատենք եւ ոչ թե խնդիրը ծագի, մարդիկ ստիպված լինեն իրենց ասածը բարձրաձայնելու այլ եղանակներ փնտրել։ Համեցեք, պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իհարկե մենք ամեն ինչ կանենք, որ մեր քաղաքացիներին գոհացնենք, բայց այստեղ հիմնավորվածության յուրաքանչյուր բողոքի հիմնավորվածության խնդիր կա նաև, այսինքն երբեմն սակագնի իջեցման բողոքի մասին է խոսքը, երբեմն այն վայրերը, որտեղ ջրի հասանելիություն չի եղել անգամ խորհրդային տարիներին, այդտեղ ջուր հասցնելու խնդիրն է, բայց նաև որ պետք է ժամանակին դիմել ջրօգտագործողների ընկերություն, ներկայացնել հայտ, որպեսզի կարողանան ապահովել ջուր, այսինքն առանց հայտ ստանալու բողոքել, որ մենք ջուր չունենք, իրենք ուղղակի չեն կարող ջուր ունել։ Խնդրում եմ մեր քաղաքացիներին ուղղակի պարտաճանաչ լինել այս հարցում, համագործակցել պատկան մարմինների հետ։ Այսինքն հայտերը այսօրվանից ամբողջ սեզոնի համար պետք է ներկայացվեն։ Պարոն վարչապետ, ունենք կառավարության որոշում, երբ է սկսվում ոռոգման տարին, բայց հաշվի առնելով, որ վերջին տարիներին ավելացել են ջերմոցային տնտեսությունները եւ նոր մշակաբույսեր են ավելացել, հաճախ ջրի կարիքը, այդ թվում նաեւ տնկարկման հետ կապված ջրի կարիքը լինում է ավելի վաղ։ Չլինելով համապատասխան, այսինքն կառավարության որոշմամբ ժամկետից շուտ անգամ, եթե հայտ լինի, ջրօգտագործողների ընկերությունները ելք կգտնեն ու ջուր կտրամադրեն։ Առանց համագործակցության հնարավոր չէ ստանալ ջուր ու անել տնկարկ։ Իսկ համայնքի ղեկավարները պետքա դա անեն, համայնքների ղեկավարները, թե հենց ջրօգտագործողները պետքա դիմեն։ Ոչ, խոսքը վերաբերում է անհատ տնտեսություններին, սուբյեկտներին, ովքեր դրա կարիքը ունեն, իրենք ջրօգտագործողների ընկերությունների հետ պայմանագրեր ունեն, շահառուներ են եւ իրենց հարաբերությունները կարգավորում է դրանով։ Պիտի դիմեն ջրօգտագործողների ընկերություն ու ստանան համապատասխան ջրաքանակը, որ պատկերը նաև ջրային կոմիտեի համար ի սկզբանե պարզ լինի։ Շատ լավ, այստեղ կարծում եմ էլի մենք բախվում ենք նույն խնդրի հետ, երբեմն կան պարզ ընթացակարգեր, որոնց մասին մարդիկ տեղյակ չեն լինում եւ տեղեկացված չլինելու պատճառով ծագում են խնդիրներ եւ կարծում եմ, որ պետք է լուսաբանել ուղղակի, թե ինչը ինչի համար է տեղի ունենում եւ դա շատ կարեւոր է։ Այսինքն տեղեկացվածությունը մարդը նաեւ որոշակի իր համար անհրաժեշտ ընթացակարգերին պետքա տիրապետի, որպեսզի չգա ժամանակ անցնի, հետո ստիպված լինեն ամենատարբեր ձևերով իրենց խնդրեմը բարձրաձայնել եւ մենք գնանք էլի հետին թվով որոշումներ կայացնենք, որը համ մեզ համար է խնդրեմ, համ գյուղացու համար է խնդրեմ, ընդ որում կապ չունի խաղողագործ, ծիրանագործ, թե որևէ այլ ոլորտի ներկայացուցիչ։ Այնպես որ իսկապես կարծում եմ այդ երկխոսությունը, որ կարծես թե սկսել ենք, պարոն Քերոբյան, այդ երկխոսությունը պետք է այս սեզոնին պետք է գյուղացիների հետ կապը շատ լուրջ ապահովի, որպեսզի մենք խնդիրները գույքագրենք։ Ընդ որում նաև էդ էլ կա, պարոն Պապիկյան, տեսեք, ազնիվ պետք է ասել, թե որ խնդիրն է, որ մենք հրատապ կարողանանք լուծել, որ խնդիրն է, որ ավելի երկարաժամկետ լուծում է պահանջում։ Ձեր նշած դեպքը, երբ որ երբևէ ոռոգման համակարգ չի եղել, այդտեղ ոռոգման համակարգ հասցնելու պահանջը եւ հարցարցոք լեգիտիմ է, իհարկե լեգիտիմ է, բայց դա լուծելու համար դա այո, համեցեք բանկերը։
Պարոն վարչապետ, իսկապես հարցը շատ լուրջ է եւ գիտեք ջուրը թե անվտանգությունը, թե գյուղատնտեսությունը, թե туриզմը, թե էներգետիկա եւ շատ լուրջ եւ ֆունդամենտալ մոտեցման կարիք ունի։ Երեկվա մեր հանդիպումից հետո Գյումրի Շիրակի մարզպետարանում ես նաեւ հանդիպում ունեցել Ազատան համայնքի ղեկավարության հետ եւ քննարկել ենք կարգավորիչ ջրամբար, որը շատ փոքր ներդրումով թույլ է տալու մոտ 600-ից 1000 հեկտար լրացիչ ոռոգվող հողատարածք ունենալ։ Կարծում եմ, որ շատ լավ օրինակ է եւ կարելի է կոչ անել բոլոր համայնքներին եւ այստեղ խնդիրը այն է, որ երբեմն ինչ որ պրոյեկտի շահառու հանդիսանում են մի քանի համայնք միասին, համագործակցված այսպիսի փոքր պրոյեկտներ ներկայացնել մեզ եւ մենք էլ փորձենք հնարավորինս արագ արձագանքել ու այնպես անել, որ նույնիսկ այս սեզոնին մենք ոչ թե խնդիր գույքագրենք, այլ լուծում գույքագրենք, հա։ Դրա համար առաջարկում եմ, որպեսզի մենք կոչ անենք այսպես հրապարակային բոլոր համայնքներին փորձել ներկայացնել այն խնդիրները, որոնք կան, փոքր ջրամբարների տեսքով կամ ոռոգման գծերի տեսքով, մենք էլ ամեն ինչ անենք, որպեսզի արդեն իսկ այս սեզոնին կարողանանք օգտակար լինել իրենց։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, սակայն մենք ունենք մեկ հարց դրամփակ ռեժիմով քննարկելու։ Խնդրում եմ հեռարձակումը դադարեցրեք։